Ինչ լավ բան արեց ախր։ Մենք խաբնվանք ընտրինք, ոչ, ես էլ եմ երկու անգամ իրան ընտրել։ Փաշինյանին։ Հա, բայց ինչ լավ բան արեց։ Ոչ մի բան չի արել։ Ինչ արել։ Ով։ Մենակ ասֆալտ անում, ուրիշ ոչ մի բան։ Դե նա թոշակառու մարդ է։ Ինչ անում մեզ։ Թանկություն, թանկություն։ Ասում է քարտով պիտի այդպես առևտուր անես, փող չվերցնես։ Եղավ ինչ։ Դե օրինակ առողջապահության ապահովագրության համակարգ։ Հա, դրան ընթացքում Դա խաբեն ժողովրդին, այգու։ Խաբեն։ Ամբողջ Հայաստանը ծախել։ Գոհ եք ձեր թոշակից, հերիքում է առօրյա ծախսերը։ Որտե՞ց հերիք, 36 000 փող եմ առնում, ինչ հերիք։ Լույսի փողը չի հերիք։ Բա։ 60 000-ի գազ է գրում, 30 000-ի լույս է գրում։ Մենք գյուղացի ենք, հենց գյուղի պայմաններում։ Սուտի մուտի ապրանք ենք ծախում, որ յոլա ենք այդ։ Օրինակ հիմա Ադրբեջանի հետ ակտիվ առևտրի մեջ ենք մտել, հավանական համարում եք, որ մի օր, ասացիք, գյուղացի եք, ձեր ապրանքը կգնա Ադրբեջան։ Ավելի վատ կլինի Հայաստանի։ Ես իրանք իրանց ելածը կբերեն ծախեն։ Ադրբեջանից կգա Թուրքը դիվանագետ ազգ է։ Հայաստանի սաղ ապրանքները կմնա կփչանա, բայց ընդեից ստեյ չեն տանի Ադրբեջան։ Չենք կարող պոլիտիկաների բաներ։ Տեսեք, ասում են նաև, որ հիմա դպրոցներում սկսել են երեխաներին ադրբեջաներեն ու թուրքերեն սովորեցնել։ Սա ինչ նպատակով է։ Շատ սխալ են անում։ Բայց ինչի համար են այդպես անում, փորձում են համակեցության տանել մեզ։ Չգիտեմ, բայց շատ սխալ են անում։ Вообще թուրքերեն մի տառ էլ պիտի չսովորեն մեր հայերը։ Վերջնի դուշման ենք ելել, մինչև վերջ էլ կլինենք։ Հիմա ասում են եղբայրական պետությունն է։ Մենք չենք հավատում դրան։ Բա օրինակ Ադրբեջանի նախագահն ու Փաշինյանն մրցանակ ստացան։ Այդքան զոհերն չի գնաց։ Էլի մոտիկ են։ Եթե խելքը կերել է Փաշինյանի դրա համար։ Այդքան զոհեր 77 000 ջահել երեխեք գնացին կորան։ 20 տարի Հայաստանը իրան որ հելնի վերևիշնի ներքև այդքան որձ երեխա չի բերել։ Եթե այդպես բան կար, թող վախտին Ես էլ եմ տրվել 91 թվին։ Դեմ առնել, վախի չկարած դեմ առնել։ Այդքան կոտորեց դրա համար, հա։ Խաղաղություն բերեց, լցեց, ինչ խաղաղություն։ Ոչ մի խաղաղություն չտեսանք մենք։ Կա խաղաղություն։ Չէ, ինչ խաղաղություն, մինչև մի պատերազմ էլ։ Զոհ է այդում, այքուր բանակում։ Ով անում։ Ասում են սահմանին զոհեր չեն լինում։ Ով ասեց, սուտ է։ Վիրավոր եկավ 44 օրվա պատերազմին։ Ինչ արեց, ինչ օգնություն տվեց ինձ։ Իմ տղեն վիրավոր եկավ։ 44 օրվա պատերազմին։ Հիմա բանակը դարձրեցին 1.5 տարի։ Բանակին ես չեմ ասում, մենք հիմնականում չեմ կարող ասեմ, այդ պոլիտիկան մեկ քիչ դժվար տարի, մի 15 տարի առաջ էլ դարձրեցին, մի 6 ամիս դարձրեցին, նորից դարձրեցին 2 տարի։ Այսինքն սա նախընտրական հերթական քայլն էր։ Մենա հա։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Մենք էլ ենք շնորհակալ, բալես։